Արես գյուղերից մեկում ցուլ պտի մորթեն հերու տղա, էս տղեն ասում ա՝ պապ, նայ, TikTok-ով թազա մեթոդ եմ սովորե, հոսանքով անզգայացնում ենք, արագ մորթում ենք։ Էս հերն ասում ա՝ բա էդ ոնց, տղա ջան, էս տղեն ասում ա՝ դե նայ, պապ, դու լոմը կոխում ես ցլի ոռը, ես էլ կոտոշներից տոկի եմ տալիս։ Էս հերն ասում ա՝ է լավ, դավայ տենց է անենք։ Վերջը էսի հոսանքը միացնում ա կոտոշներին, հոսանքը ցլի մեջով անցնում, տալի հորը սպանում ա։ Էս գյադը նեղվում ա, լացակումած ասում ա՝ փաստորեն սխալ էի հասկացե։ Լոմը պտի հորս ոռը կոխեի։ Ա, в общем, մի հատ տարիքով կնիկ եթում ա գինեկոլոգի մոտ, ասում ա՝ տղա ջան, նայ, սենց խնդիր ունեմ, պուցս ցավում ա։ Էս բժիշկը նայում, ասում ա՝ դե տեսեք, ուրեմն ձեր մոտ բորբոքում ա, երկու տարբերակ կարամ առաջարկեմ, դեղորայքային խմելով, մեկ էլ քսուկներով բուժում, որը կուզեք։ Էս կնիկն ասում ա՝ տղա ջան, չգիտեմ, հաշվի մորդ պուցն ա։ Արա, в общем, երկու ախպեր խոպանից տուն են գալի, լավ փող առած, որոշում են իրանց գյուղում գեղեցկության սրահ բացեն։ Հայտարարություն են տալիս, էս մարդիկ սկսում են հերթով գալ։ Առաջինը մտնում ա, էս ախպերը հարցնում, ասում ա՝ դու ինչ մասնագետ ես, էսի ասում ա՝ տղամարդու վարսավիր, էս ախպերն ասում ա՝ սրան գրանց ա։ Հաջորդին են կանչում, գալիս ա ներս, հարցնում են, ասում են՝ բա դու ինչ մասնագետ ես, էսի ասում ա՝ ես էլ կանացի վարսավիր եմ, էս ախպերներն էլի սրան գրանցում են ու հաջորդին են կանչում։ Արա, մի հատ ճաժ մազերով, բեսանդ կարճ հագած, պռոշները լցած, դեմքը հավքած մեկը մտնում ա ներս, էս ախպերները հարցնում են՝ բա դու ինչ ես կարում։ Էսի ասում ա՝ ես պիդիկյուրշիցա եմ։ Էս ախպերները հարցնում են՝ ինչ ես, ասում ա՝ դե պիդիկյուրշիցա։ Էս մեծ ախպերը փոքրին ասում ա՝ գյաչը ջոգա է սովեր, բայց գրա բոզ, հետո разбирать կանենք։ Արա, в общем, մեկը ոռի ձևի խառնված շնչակտուր մտնում ա հիվանդանոց, քույրի շորերը քաշքշելով գոռում, ասում ա՝ խեռիս գլուխ Սարգսյանն ուր ա, շուտ գտեք խեռիս գլխին։ Էս բուժքույրը վրդոված ասում ա՝ տո լսի, նախ հլը հանգստացի, խալաթս թող։ Երկրորդն էլ խեռիս գլուխ չի, գլխավոր խիրուրգ ա։ Արա, в общем, էս մարդ ու կնիկ իրար հետ սեքս են անում, էս կնիկն ասում ա, в общем, արդեն ձանձրալի ա, էլի, արի թազա բան մտածենք, էս մարդն ասում ա, օրինակ ինչ, էս կնիկն ասում ա, դե քել հարևան Վալոդին կանչենք, Կամասուտրայի գրքով թազա բաներ կանենք իրար հետ։ Վերջը իտոգի են գալի իրար հետ, էս Վալոդին կանչում են ու սկսում են սեքս անել։ Արա, մի ժամ հետո էս Վալոդն ասում ա, ախպեր, ես հելնում եմ։ Էն մեկն ասում ա, խի, այ ախպեր, մնա կայֆավատ ըլնենք։ Էս Վալոդն ասում ա, ա, սիկտիր ելեք, մերեք ունեմ, էս 7 էջա մենակ ծծում եմ։ Արա, в общем, էս մարդ ու կնիկ դավաճանության հողի վրա ամեն օր կռիվ են անում, էս կնիկ էլ չի դիմանում, մի օր վեկալում ա մարդու կլիրը կտրում ու լուսամուտից ցած ա շպրտում։ Արա, էդ ընթացքում մի իրեք հարկ ներքև երկու հոգի մեռած, ուռած, մեռած բալկոնում նստած են ըլնում, ախպեր, սրանց դեմով ընկնում ա էդ կլիրը, սրանցից մեկը հարցնում ա, մարը տեսար էդ ինչ էր, էն մյուսն ասում ա, արա հա, ոնց որ մոծակ էր, էն մյուսն ասում ա, բա բոզը տեսար ինչ մեծ կլիր ուներ։